Գյուղը հնչում է Վենետիկի հայկական կղզում, մերձավոր արևելքում մեծացած, Երևանի կոնսերվատորիայում սովորած Արամ Իպեկջյանի կատարմամբ։ Նրան է վերապահվել պատիվը Ծիրանի փողով ամբողջացնել միջոցառումը, որին տարբեր երկրներից են հետևում. Սուրբ Ղազար եկեղեցի, Սուրբ Պատարագ, Մխիթարյան միաբանության 300-ամյակ։ Բարձրաստիճան հյուրերը հուզմունքը չէին թաքցնում պատարայքի ժամանակ ու հենց դուդուկի հնչյունների ազդեցության տակ էլ արտահայտում զգացածը։ Լեզում ունենք միասին և շատ հիշադակներ։ Ասիկա իմ դյանքս է և ուրեմն այս Սուրբ Ղազարը մասն ունի իմ դյանքս մեջ։ Վենետիկի պատրիարք Ֆրանչեսկո Մորալեան Սուրբ Ղազարի պատարայքից առաջել էր հասցրել տպավորվել, հուզվել ու Մխիթարյան միաբանության ամբողջ պատմությունը վերհիշել։ Վենետիկի Սուրբ Մարկոս տաճարում երեկոյան ժամերգությամբ ևս նշանավորվեց հայկական մշակույթի համաշխարհային կենտրոնի 3 դարյա ներկայությունը։ Շնորհակալ եմ Աստծուն, որ այսպիսի պահեր պարգևեց ինձ, որ հնարավորություն ունեմ վայելել այս սուրբ րոպեները։ Մխիթարյան միաբանությանը պիտի երախտապարտ լինենք, որ ոչ միայն պահպանեցին հայկական մշակույթը, այլև օգնեցին մեր մշակույթն էլ պահպանել։ Ու հիմա մենք հնարավորություն ունենք նորից բացահայտել մարդու էությունը։ Հայկական մշակույթի ազդեցիկ կենտրոններից մեկի, Մխիթարյան միաբանության 300-ամյակի հատուկ միջոցառումները սկսվեցին ու շարունակվում են ներկայանալի կազմով Իտալիայում և Սուրբ Աթոռում Հայաստանի դեսպանների Սփյուռքի նախարարի մասնակցությամբ։ Սուրբ Ղազարը բորոտների կղզի էր, այդտեղ հիմա էլ են պահպանվում այն անցքերը, որոնց միջոցով սնունդ ու անհրաժեշտ պարագաներ են փոխանցել հիվանդներին։ Հենց այդ կղզում 1717-ին Մխիթար Սեբաստացին հիմնեց միաբանությունը, որը հետո նրա անունով էլ կոչվեց ու որն աշխարհն անվանում է հայկական Գանձ։ Նախագահը Մխիթարյան միաբանության 300-ամյակը շնորհավորելիս իրադարձությունն անվանում է բացառիկ ու պատմական։ Մխիթար Սեբաստացու հիմնած հաստատությունը 3 դար անց աշխարհին ներկայանում է որպես հոգևոր, ուսումնակրթական, գիտամշակութային կենտրոն։ Մխիթարյան միաբանությունն անգնահատելի դեր է խաղացել հայապահպանության գործում, դարձել աշխարհում հայ ժողովրդի հեղինակավոր ներկայացուցչություն իր մշակութային հարուստ ժառանգությամբ և հոգևոր մթնոլորտով հրապուրելով հայ և օտար աշխարհահռչակ մտավորականների։ Միաբանության վանական համալիրում պահվող ձեռագրերն ու մատյանները ոչ միայն հայ մշակութային ժառանգության հարստության վկայություններն են, այլև համաշխարհային քաղաքակրթության նմուշներ։ Հպարտության զգացումով շնորհավորում եմ բոլորիս այս խորհրդանշական հոբելյանի առիթով, միաբանության անդամներին մաղթելով գործունեության երկար և արգասաբեր տարիներ իրականացնելու Մխիթար Սեբաստացու ամեն ինչ Հայաստանի և հայրենիքի համար սրբազան պատգամը։ Միաբանությունը հրատարակել է բազմաթիվ հայագիտական, բանասիրական, կրոնական և գիտական աշխատություններ, մեծ արժեք հատորներ։ Սուրբ Ղազարում միաբանները հիմնել են վարժարան, գրադարանի հիմքի վրա ստեղծել մատենադարան, որի ձեռագիր ֆոնդը 5000 միավոր է, տպագիր ֆոնդը 100000։ Պատարագից ու ժամերգությունից առաջ և հետո հյուրերը վայելում են հատուկ ցուցադրությունը, պատմավավերագրական է, մայրավանքի ամբողջ պատմությամբ։ Մխիթարյան միաբանությանն անդրադառնալիս Արտասահմանյան մամուլը, որպես կանոն, դրա հեղինակությունը ընդգծում։ Այն աստիճան մեծ էր, որ Նապոլեոն Բոնապարտը վանական համալիրին գործունեությունը շարունակելու հատուկ թույլտվություն տրամադրեց։ Կղզու ամենահայտնի հյուրերից էր Բայրոնը, որն այդտեղ գրաբար էր ուսումնասիրում։ Մխիթարյան միաբանության մասին ամենատպավորիչ խոսքերը Սուլթան Համիդինն են։ Նա խոստովանել է, ավելի շատ վախենում է Մխիթարյանների տպագրական գործիքներից, քան ֆիդայիների զենքից։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվական։